What a wonderful world. Ողջույն սիրելիներս, այսօր շատ պատահական ու բավականին ուշ ժամի սկսում ենք նոր բլոգ։ Որոշել եմ սրանից հետո սենց քիչ-միչ նկարեմ տարբեր օրերի, չգիտեմ, մեկնաբանություններում գրեք ինչպես եք վերաբերվում այդ մտքին, հետո կկպցնեմ իրար, ոնց որ ես վերջին բլոգը սրանից առաջվա։ Հիմա այսօր մեր մոտ շաբաթը, վաղը կիրակի է, որոշել ենք առավոտյան ռակլետ ուտենք էլի, ու հիմա այս պանիրների բաժնի մոտ կանգնած ենք, եկել ենք պանիրը գնենք, որ վաղը առավոտյան համով ուտենք, այս նորությունը կանաչիներով, այս տեսակի չենք առել, կարող ենք սրանից էլ վերցնել։ Այս երեխա միշտավ ամեն զայնց հեռու գնացին։ Ձերցեցի այս տեսակը, որ շատ լավնա, սև պղպեղով ու սովորական, այս մեկ էլ կանաչիներով է, այդ մեկի չենք մործը պղպործին։ Կարիշին ուտելիք ենք առել, հսողված այի մարդիկը։ Նկանք առանք, նուրեկանք ստեղ, ինձ որ զբաղվում, մենք էլ առաջուր անենք։ Գնանք բանան վերցնենք, քանի որ են ձեռքի բլենդերը առել ենք, ես քանի օրը հաճույքով սմուզիներ ենք խմում ու բանանը վերջացել այսօր, առնենք տանենք, որ այսօր երեկոյան էլ սմուզի խմենք ու հաց շուտենք։ Այս ապարատի մասինը խոսքը իր հետ ունի 700 մլլիտրանոց բաժակ, որ ես ներքևի մասը բարձրանումա վերև ու փակվումա, ես դե գլխավոր մասը, ես տեղից սա դուրս ա գալիս, հնարավոր ա նաև հակցնել ես մյուս գլխիկը, ես մեկ ավելի շատ աղումա, ես մյուսը դե ուղակի ծպումա, շատ լավնա, շատ լավ աշխատումա, արդեն մի քանի անգամ փորձել եմ ու բավականին գոհ եմ, գինն էլ շատ մաչելի է, ինչպես տեսնում եք, Lidl-ից եմ գնել, շատ լավն է, այնպես որ եթե չունեք մի որոշ ժամանակ, սա հաստատ կծառայի։ Անգիր բանաններ են ու երևում է, որ հենց նոր են բերել, որովհետև սկսեց սիրում շարածա ու դեռ ավիրած չի։ Տանենք կշռենք։ Բանան։ Մի հատ գնանք կաղան բառնենք, որ սալատ սարքենք ռակլետի հետ համել։ Մարդկա, որ բանրային ուտելիքներ չի սիրում, գոնե ուրիշ բան լինի ուտելու հետը։ Վերցնենք լոլիկ ու չկա այն կաղաններից մի սիրած տեսակի, սովորական մառոլ կա, չգիտեմ։ Լավ, եկեք տեսնեմ, եթե այն իմ սիրած կաղամբի տեսակի չլինի, նոր կվերցնեմ, որովհետև այնքան լավն են այդ այսբերգ տեսակի կաղամները, մինչև հաջորդ օրը ու եթե խիղճը կորցնես մի երկու օր պահես սառնարանում, այդ աղցանը նույն խրթխրթան ու շատ համով աղցանն ամնում, չի թրջվում, չի ինքը լխկվում, շատ լավն է։ Ափսոս չկա, մենակ այս կաղամներն են ու այս մյուս տեսակի կաղամբը, ոչինչ, ինչպես մի հատ լավ կարտոֆիլ ընտրենք, վերցնենք այս մանրներից, որ հենց այսպես եղևով խացնենք։ Ընտրեցի հնարավորինս, որ մանր լինեն, ավելի հաճելի այս նոր եղևով ու մանր կարտոֆիլներով ուտել։ Մեր կյախողում էլ ընտրել այս ապարատներից նարինջ քամելու։ Կարիշին, եթե առնում եմ, մենակ ես տարբերակով, եթե խանութից էլ, եթե չէ, ես տանը քամում եմ միշտ։ Եվ Կայուշի բուրգերը վերջում հասավ ինձ, որովհետև ինքը այդքան է սերճունի, ինքը ֆրին է սիրում ավելի շատ։ Ես կոմը հրարինայինք, սառացրած մրգերն ենք ման գալիս, էլի սմուզիների համար, բայց քանի որ ստեղից ոչ մի անգամ չեն կարել սառած միտ, տեղն էլ չգիտենք ճիշտ ասած։ Սկսանք բաժինը, մի հատ ցենց մեծ տոպրակ լոլիկ, պետք է ասեմ, ելակ ենք վերցրել, նարինջ,
եթե քնձոր եմ վերցրել, կարծոքին նայեք, այս բանի բանիներն են հատուկ շապատը, այս էլ մեր սիրած ընկույզով բանիրը, կրեմ բանի հացիրը սելու համար, գնացինք, գնում ենք հիմա, այն են հետո ճաշկերությի մեջը, մնաց հյութ վերցնենք վաղվա համար, մեկ էլ ջուր գայնեի համար, ու վերջում սորդեի, ցիթապտուղ վերցնենք առանց կորիզի, ես էլ վաղը կբզբզանք, համարյա պրծանք առևտուրը, ու քանի որ արդեն ուշ ժամ է, չեմ հասցնի վաղ առավոտվա համար ինչ-որ բան թխեմ, որոշեցի պեչենի վերցնենք մի դուք, սովորական, ամենասովորական են կարաքով պեչենիներից, ու այդ պեչենիները որպես շերտեր կօգտագործենք ու մի հատ համով բան կսարքենք, սերուցքային կրեմով ու մասկարպոնով, և համով կացիկներ մեր սմուզիների համար, որոշեցի երկու ատոմ ավելացնել, մեկա մի հատը մի երկու օր գնում ամենաշատը, նուշի, կոկոսի ու կնդուկի կաթեր, ես էլ պեչենիներ են, գնացինք, վերջ, գնացինք, քանի որ ուշ ժամ է, իսկ ես ուզում եմ անպայման պատրաստել ինչ-որ քաղցր բան վաղ առավոտվա համար, միքսերը չեմ կարող միացնեմ, որոշեցի հենց էս էլ փորձարկեմ ու սրանով էլ կհարեմ այս իրա մեջ, մասկերպոնը, մի քիչ խտացրած կաթ ու սերուցք, a few moments later, վերջ, առաջին շերտ պեչենիները շարել եմ, այստեղ ավելացրեցի ինչպես տեսակ նաև կոկոսի քերուկ, որովհետև մերոնք շատ են սիրում, հիմա հերթով սա կսեմ վրան, նորից էլի պեչենի, հետո նորից կրեմ պեչենի, մինչև որ թխված կաբլիկները վերջանան, այս վրայի կաթացած սպիտակները տեսակ արդեն նորվա պատահարի արդյունքն է, ամենավերջում կակաո ենք անում վրան, և վերջ, ալարկոտ, շատ քիչ ջանքեր պահանջող, բայց շատ համով տորթիկը պատրաստ է, տեղափոխում ենք սառնարան ու վաղը հացից հետո արդեն կկտրենք ու կվայելենք, Նորից ողջույն սիրելիներս, այս անգամ արդեն մեր վերելակից, գայնեն ամառային տրամադրության մեջ, հա, իջանք մինուս մեկ, աղբը թափում ենք ու դուրս ենք, քանի որ վերջին շրջանում մեր մոտ լավ տրամադրությունը հազվադեպ երևույթ է, և քանի որ այսօր ես ունեմ անհամեմատ բարձր տրամադրություն, ուղակի որոշեցի տնից դուրս գալ առանց ինչ-որ պլանների, առանց նախորոք մտածելու երկար բարակ, ու ես ու Գայուշս գնում ենք խանութ, այսօրվա վլոգը լինելու է, չգիտեմ, սենց մրգային թարմ առևտրային վլոգ, գնում ենք լավ բաներ առնելու, այսօրվա առևտուրը անձի ստրես առևտուրը, ոչ թե նրա համար, որ ստրեսի մեջ ենք, ուղակի ժամանակ առ ժամանակ շատ հաճելի է գնալ խանութ, ուղակի առանց ինչ-որ նպատակների, անհրաժեշտության ու առնել հետաքրքիր հավես բաներ, հանա ավտոբուսը եկավարից հետ նստենք գնանք, ձեզ էլ ասեմ, թե ինչն է իմ բարձր տրամադրության պատճառը այսօրվա, էլ քամի սկսեց, ինչպես միշտ, այսօր ես վերջապես ստացել եմ դեր դեկտեմբերին հանձնած իմ քննությունների պատասխանները, վերջապես, որ մի երկու երեք ամիս հետո որոշեցին, որ
Շոտակի պատասխանները ուղարկենք, թող մարդիկ իմանան ինչ է ստացել մինչև հաջորդ քննությունները, ու ես ստացել էի բոլոր քննությունները, լիկվիդ վերաքննություն, ոչ մի բան չէի մնացել, շատ ուրախացա, ցած մի հատ քար ընկա ուսերիցս, մեկ երկու առարկա կար, որոնք ես հստակ գիտեի, որ լավ չեմ գրել, ինչ-ինչ պատճառներով, նրա համար չէ, որ ես չէի պարապել կամ չգիտեմ ինչ, այլ ուրիշ պատճառներով, ուղղակի այդ օրը այդ պահին ես գիտեի, որ լավ չի ստացվել, վերջը ես գիտեմ, թե ես ինչ եմ արել, ու դրանց մասին մտածում էի, որ գուցե լավ հանձնած չլինեմ ու ստիպված լինեմ նորից հանձնել, բայց քանի որ մնացած գնահատականներս ավելի բարձր էին, կոմպենսացրել էին այդ ցածր երկու գնահատականը, ու արդյունքում թվանշանը միջից բարձր ստացվել, մի խոսքով շատ ուրախ եմ այդ առիթով, ու վերջին երկու ամսվա մեջ երևի ես առաջին լավ նորություններ, որը դրամատրություն բարձրացրեց, չհաշված եմ բանի, որ ես ու կարիչը էլի հիվանդ ենք, որը արդեն դարձրա մեր մոտ սովորություն, ու երեք չէ առաջի օրը գնացինք բժշկի, որովհետև գարիչի վիճակը լուրջ էր, ականջը ցավում էր, աչքերը, այսինքն մի աչքը կարմրած, կիսաբորբոքված, տենց հազում էր շատ ուժեղ, բժիշկը մեզ տվեց մի լավ տոպրակ դեղ, ինձ ու գարիչին եկանք տուն, ու բարեբախտաբար այդ դեղերը շատ օգնեցին ինձ էլ իրանել, ու այսօր անհամեմատ լավ ենք, ջերմություն չկա, հազի դեղը շատ լավ օգնեց, այս անգամ ինչ-որ առաջին անգամ էինք օգտագործում այդ դեղը, ու շատ-շատ լավն էր, չգիտեմ ճանաչում եք թե չէ, անունը Տուսիդիան էր կարծեմ, հենց առաջին անգամ խմեցինք, ու ինքը դες քաղցել ինչ-որ նարնջի համով դեղ էր, համ մեծերի, համ փոքրերի համար, խմեցինք առաջին օրը, միանգամից տարբերությունը զգացվեց, կարիչին անտիբիոտիկներ նշանակեցին ականջի համար առաջին անգամ, այդպիսի բան էր, հիմա սայլակ վերցնենք ու մտնենք խանութ։ Այսօր կարիչը որոշել է կանգնած երթերից, ասեցի պատրաստի գնում ենք խանութ, գնաց, այս ակնոցները դրեց, գլխարկը դրեց, պարուսակը քցեց, ասում է ես պատրաստ եմ, գնանք ծով, իհարկե այդքան էլ լավ ժամ չեմ ընտրել խանութ գալու համար, արդեն բավականին ուշ է, մտավախություն կա, որ լիքը ապրանքներ էլ տեղում չեն լինի, բայց ինչև է, փորձենք։ Մանգոն դիր տոպրակի մեջ, բռնել եմ դիտիր, ապրոս մի հապ ենք տեղցում, շատ թարամած, մի տեսակ հինեն, այդքան էլ լավը չեն, շատ լավնա, մի շատ համով խաղուվա, ենք արմիրը լրիտ պոկրտել, տանջել, տանջամա հենարը լսրել են այս բանին, ավոկադո արի վերցինին։ Մի քանի հատ սենց մազապուրտ, կիսամեր, բանաններ եմ վերցրել, տանեմ արագ կտրտեմ ու դնեմ սարցարան, որովհետև սա մինչև վաղը արդեն ուտելու ենթակա չի լինի, շատ հասածա, ու շատ շուտ կպճանա, բայց քանի որ ինձ ավելի շատ հյութի համար է պետք, չի խանգարում, որ հասած լինի, ավելի իրա մի քիչ քաղցր կլինի։ Այս կանաչ խնձորներից ուզես։ Չէ, մեջը կտորներ չկան, այս ենց, այս մեծը վերցնենք, այն, երկու հատ, ինչ համար երկու հատ, որ չէ պրծնի, չի պրծնի, էլի կարնենք, այն, սիրուն կլորը վերցնենք, որ միջինը խմես, բայ, դնեմ կաշկայի մեջ, ասա դե գայ, ինչ ես ուզում, ասա, Ասեմ վլոգին ինչ եմ ուղում։ Ասա։ Հա ասա։ Ես չիպս եմ ուզում մամանանի, որ գնամ տունը բացի ուտեմ։ Բայց դու անցած վլոգում, որ օրին ասմեի, որ չիպս, միպ, շոկոլատ, դեզ բաները լավ չի չէ։ Հա։ Որ չի կարելի ու չենք կարելի, ինչի կարելի, ինչի համար ես ուզում չես կարում ես գայթակղությանը դիմանաս, բայ ես չատ ես սիրում չիպս, համեց չեն ծախում, որ առնենք, սա շատ մեծ է, մամ, բայց ոչ ինչ, կեսը տունում, կեսը դու ուտես, կեսը կեսն է ես, որ չիպսից ես ուզում, ինչ, որ չիպսից ես ուզում,
Այդ իմ խելքի բանը չի, որոշեցի դիմեմ օգնության։ Սմուզիների համար վերցնենք այսենց համով կարմիր մրգերի միքս, մի հատ կփակի սուրը։ Մեկ։ Հատել ես դրին տարբերակի վերցնենք, որի մեջ դեղց, գազակ, խնձոր, անանաս, ինչ-որ դդում, այդպիսի բաները։ Ահա թե ինչ նկատի ունեի, երբ ասում էի ուշ ժամախանութ գալու համար, այս ուշ ժամերին այսենց ահավոր վիճակա լինում, հիմա ինձ աղա պետք ու դաժը աղ չկա։ Այն, վերցնում ենք սենց համով պահպաղակներ, չգիտեմ երկուսներ սրանց վերցնեմ, թե մեկը շոկոլադ է, որոշեցի փոխեմ, մեկը շոկոլադ է վերցրի մեկը նրանից, դրա մեջ շաքարը ավելի քիչ է, որոշեցի փոխեմ։ Տեսեք, մեր ռակլետի ապարատի տոշնի նույնը, ուղղակի մերը այս կողքից է միացնելու բանը, 30 եվրո։ Ջան, ասում։ Սա սոված կլեն։ Սոված ես։ Հա։ Հետո։ Ինչ նամյոքներ ես անում։ Ինչ։ Ինչ նամյոքներ ես անում, այդ ինչ հանշանակում։ Հաստորեն այսօր ստեղ կան նաև այսպիսի աքսեսուարներ, սարքեր մազերի համար։ Ինձ ճիշտ ասած պետք է մի հատ այսպիսի արկուկ, որովհետև իմ փչացել է երևի մի տարի առաջ, նվեր էի ստացել, հենց էլի կարծում եմ Lidl-ից էր, շատ նման էր սրան, ուղղակի անուններ ուրիշ, ու շատ լավն էր, շատ գոհ եմ ես։ Հաստորեն 18 եվրոյ ընդամենը, հիմա ստեղ նայում եմ այս մի հատը սենց հանածատուքից, բնականաբար ես ուզում եմ գտնեմ մեկը, որը հանած չի լինի դուքից, հիմա տեսնեմ ստեղ, ոչ, ներքևում կգտնեմ, թե չէ, եթե չլինի, այդ մեկը կվերցնեմ, ստեղ սենց տարբեր բաներ են, սանրեր, սենց ալիքներ անելու համար նախատեսված բաներ, սովորական սենկը,
Ոնց մանեկա սրանից էլ չկա, երևի կամ չեն դրել, կամ էլ կապքի շարվել վերջացել, ա, կամ էլ ենքան շատ անդեղ լսրած չի երևում, երևի հենց ես էլ վերցնեմ, ոչ ինչ թողաց անդամաց ենց հանի։ Վերջեցի ձուվ, այսպիսի դորդի անել շատ համով, ու ոնց որ թե վերջ, մնաց տիկունգա, չէ, հոգնելուս արդեն, այսօր չի քնել իմ աղջիկը, աղջիկը էլ լավ չի երևում, հոգնել ես դրա համար, մի հատ էլ մածուն ու վերջ, խապեցի, մի հատ էլ հետված ես, այ հիմա վերջ, ինձ անիս գող գնում էի դրամարկը, ու հիշեցի, որ տանը սուրջ չունենք, երեք սուրջը սա վերջացել, ու մինչև ես հիշեցի, սուրջի բաժնում արդեն չկա այն սուրջը, որը ես պետք առնեի, ես մեզ կապեն ճիշտ ասած զեղճա, բայց այդ քան էլ դուրս չի գալիս, նախ ընտրում եմ չառնեմ թողնա վաղը, իմ ուզածը կգնեմ, դիմենք կասա արդեն, վերջը որոշեցին բացենք չիպսը, չէ, ոչինչ, շատ էր հոգնել գայուշը, էլ չէր դիմանում, տիկոն էլ արդեն ճանապարհին է, չէ, ինչով ես հերթը վերջանամ ենք մեր առևտրի համար վճարենք, պապա կհասնի։ Մնացած բանանով հիմա պատրաստում եմ սմուզի սարքեմ, այս կարմիր մրգերը շատ ախորժելի սիրուն տեսք ունեն, ուղակի հիմա մութա ու լավ չեն երևում, այս մյուս տոպրակի մեջ էլ, այսպիսի արդեն նախորոք բորցաներով ամեն մեկա մի սմուզի համար, երեք այսպիսի պատետով դրվածա, հիմա ես մեկը կոպրակոպեմ, այս այս ախորժակ ենք բացում էլ, խնդրեմ անչափ համով ու առողջարար սմուզին պատրաստա, կարելի անել սենց պինդ ուտել գթալով կամ մի քիչ կաթ կամ ջուր ավելացնել, հեսա ես մի քիչ սենց կլցնեմ, մնացածին էլ էլի նուշի կաթ կավելացնեմ ու սենց կսարքեմ, որ խմենք։ Հրաշալի։ Կեզ էլ լցնեմ։ Հա։ Երկու բաժակ ամար։ Ոնց հասկացաք սիրելիներս, մենք արդեն տանն ենք, վայելեցինք մեր հյութերը, շատ համով էր, վերջերը շատ հաճելի է երեկոյան, համ երեկոյան համ էլ առավոտյան խմել թարմ պատրաստած սմուզի, ոչ թարմ, բայց սառը մրգերից, կա հետ ինչ ես անում, լավ ես, հա, չգիտեմ դա նրանիցա, որ երկար ժամանակ չենք խմել, որովհետև արդեն քանի ամիս է, ինչ տեղափոխվել էինք, ստեղ չունենք այդպիսի հարմարանք պատրաստելու, ու երևի մի 5-6 ամիսա չէի խմել, հիմա ոնց որ սենց օրգանիզմս ծարավ ջրի նման, դրա կարիքը ունեն մա երբեմն, մի խոսքով դրա պաշարն էլ տեղավորեցի սառցարանում, մեր այսօրվա հավեսարը տուր դասավորեցինք, ժամանակ առ ժամանակ շատ եմ սիրում այդպես գնալ խանութ, ուղղակի առանց նպատակի, ոչ հաճախ, բայց երբեմն
հետաքրքիր է եւ հավես գնալ ու գնել այն ամենը, ինչ որ այդ պահին աչքը տեսնում է, չգիտեմ, սիրտը ուզում է, ոչ միայն այնպիսի բաները, որոնք պարտադիր են կամ առաջին անհրաժեշտության են, որ պիտի գնես։ Մի խոսքով, ահագին ման եկանք, ահագին ժամանակ մնացինք խանութում, որովհետեւ Տիկոին էինք սպասում։ Հետո հասավ օգնությամբ ու մենք շատ շուտ եկանք տուն։ Հիմա պատրաստվում եմ վեր գնալ, այս վլոգը մոնտաժել, էլի նկարած հատված ունեմ, միացնեմ իրար, հավանաբար վաղը առավոտյան կտեղադրեմ ու որոշել ենք վաղը գնալ մոլ շոփինգի, ահագին ժամանակ է իրար շոփինգի չեն գնացել։ Ձեզ մաղթում եմ օրվա հիանալի շարունակություն, ասում եմ, որ լավ մնաք, սիրեք, լինեք սիրված, առողջ լինեք, իսկ մենք կհանդիպենք վաղը արդեն մոլում։